Դաս առաջին գնաց։ Այսօր սոսին անակնկալա սպասվում։ Դաս երկրորդ։ Ուզում եմ տեսնեմ քեզ։ Ես քեզ խնդրել էի, որ ինձ չզանգես, ասել եմ, որ Սակոյին դուր չի գա։ Դաս երրորդ, եկալ։ Խոսալու դրամատուրգություն չունեմ։ Դրա համար դեմքից դուդուկի ձեն գալիս։ Դաս չորրորդ։ Ես երևի հինգերորդում մնամ, փաս։ Չէ կարեմ խմել, չխմել, կեզով եմ ստիպում։